Հարութ, ես շատ եúzում քեզ հրավիլեի, որ մենք քննարկենք, ինձ թվում է մի քանի կարևոր գաղափարներ կան։ Նա, ես ուզում եմ հայկական ավանդույթի խախտել, հայերեն մտով այս ճշմորակալությունը հայտնել, որ մենք այս ճշմորակալությունը անեմ փակագից վերդոցական կենտրոնի համար, որը քո նախաձեռնությունն է, եւ իրոք շատ հետաքրքիր նյութեր կան, եւ երդուցություններ, եւ թարգմանություններ և որքանով ես տեսնում եմ գնալով հետևողների տիվը շատանում է, սակայն ոչ բոլորը գիտեն, որ դա ասենք հիմնականում մեկ հոգու արած է, մեկ հոգու աշխատանքն է, եւ ես ասում եմ միած սկզբից դու ներկայացնի այդ քուհետակրկրությունները, ոնց առաջացավ այդ փակագիծ վերլուծական կենտրոնի ստեղծման գաղափարը։ Իս նախնորդալ գալչուն հราวերի համար եւ փոխադարձ նաեւ ձեր հետ այդ քիշ արդյունքը, որ արդեն ցксеլա աշխատել, հույսով որ լավ աջակցություններ ունենանք մեր ասպարեզում հայկական։ Փագագիցը հիմնականում ծնվés պատերազմին, դե նախ կան պատերազմ, արդեն երկար տարի է ես մոտավորապես 20 տարուց ավելա որ այս Իմ, պատերազմի ժամանակ ոնց որ տրապահանջը ազդացվեց, որ մենք պետք ունենք նաեւ մշտա դիդարկում անենք, մոնիթորինգ անենք միջազգային ուղեգային կենտրոնները, թե ինչպես են մտածում, ինչ են մտածում իրենք եւ ինչ են գրում նաեւ մեր մասին եւ առհասարակ աշխարհի անցուդարձի մասին։ Թ, Ցավոք մեր լրատվամիջոցները ճունեն նման բաժին, որը հետևի եւ մոնիտորինգանի միջազգային ուղղային կենտրոնները, որտեղ որ միտ կնա այնտեղ գեներացվում, ոչ թե շատ պարզ լուր, չգիտենք օրինակ բուրկինաֆասայում ինչ որ հետ չը հեղեղա, այդ լուրը բերենք դենք, դարձնենք միջազգային լուր։ Հոկտեմբերի 31-ին ապատերազմի այդ թեժ ժամանակ Ես բարձրապես ծածկացի բագագից վերլուծական հարթականոնով Facebook-յան Edge-ը եւ ցորցեցի այդ պատերազմի ընթացքում բոլոր այն կայքերը եւ կենտրոններին, որը ես հետեւում էին, ցորցեցի արդեն հետաքրքիր հոթվածները գոնե թարգմանաբար, հոթվածներ կար ամբողջությամբ, հոթվածներ կար ավելի կարճ Հետո պարզապես միտքը փորձեցի edge-ում դնեմ։ Առաջի ամիսը շատ լավ արձագանք ունեցավ։ Ու է դա արդեն խրախուսեց, որ շարունակեմ։ Ու հիմա արդեն edge-ը 6300-նն անցել է հետևորդների ու խրախուսական նամակները եւ կոմենտները նորից այնպես ստիպում, որ ավելի կատարելագործեմ edge-ը edge-ը կողքից ունի օկնականներ, որը թե սրբագրելու հարցով կամավոր իրենք են դիմել։ Այդ նայերին ոմար շատ ուրախալի էր, որ դե օրինակ պրոֆեսիոնալ թարգմանիչ չեմ ամեն դեպքում կարող եմ տեքստեր լինեմ, որ ճիշտ միտքը չհասցնեն մարտիկային իրենք դիմեցին ասած մինք տեքստերը սրբագրենք, շնորհ քեզի։ Ու նաև կողքից կան մարտիկ, որը նմեք մեկ հոտվածներով նաև իրենք են հանդես գալի հարտակում։ Հիմնական հարտակի նպատակը geopolitikan աշխարհակաղակականությունը եւ թե հոտվածների տեսկով եւ թե լուրերի տեսկով, այն լուրերը, որոնք նաև իրենք geopolitik եւ ռազմավարական նշանակություն ունեն։ Փորձում եմ ինչ որ ես օրվա ընթացքում իմ մասնագիտական աշխատանքի համար մոնիտոր եմ անում փորձեմ ինչքան հնարավոր է նաև հայ ընթերցողների համար թարգմանում եւ հայերենով ներկայացնել ալուտ երբեմն ինձ ասենք նամակներ են գրում կամ զանգեր են լինում այս կաման երկրից ուսանող իչոր կուրսային կամ կուրսային գրելու համար կամ հետազոտողներ ուսումնասիրություններ անելու համար խնդրում են հանդիպում երբեւի երբ շատ երբ շատերին էլ էլ են խնդրում են որոնք այս Կովկասը կամ Հայաստան իրենց համար թեմա են ընտրել։ Այս վերջերս մեկը եկա Բելգիայից, դրանց առաջ մի ամիս առաջ Նորվեգիայից ու գալիս են ուսանողներ, որոնք սովորում են միջազգային հարաբերություններին կամ այլ ֆակուլտետներում, եւ այդ համասարանները նաեւ պետությունը իրենց ֆինանսավորում է, իրենք այսպիսի ճանապարհորդություն են իրականացնում, գալիս են, հանդիպում են տեղում ուսումնասիրում են, եթե պետք է լեզու սովորել մոնումեն հա ինչ որ ժամանակ մի տարի երկու տարիից լեզուն սովորում են եւ գուցե հազարավոր ուսանողներ կամ հետազոտողների ֆինանսավորում են վերջում կարող է մի քանի հոգի դառնալ լավ մասնակից, mm -hmm. որը այդ պետության համար պետք Այսինք, է։ Այսինքն ահրելի գումարները պետությունը ծախսում տարբեր ոլորտներում մասնագետներ ձեւ ստեղծելու համար։ mm -hmm. Եվ դա գումարներ է պահանջում։ Եվ նաեւ գործում են թինկտանգեր, հա, ասենք քաղաքական եւ վերլուծական կենտրոններ որոնց վրա նույնպես մեծ գումարներ են տրվում եւ պետական եւ ոչ պետական, որտեղ միտքը զարգանում է։ Այսիկա ցանկացած միտք պահանջում ա որոշակի կազմակերպչական ձև եւ ֆինանսներ։ Մենք տեսնում ենք, որ դա Հայաստանում գույություն չունի եւ միտքի ֆինանսավորման շահկույտ մեծ մտ գույություն չունի եւ նորից եմ կրկնում, կարեւոր պարտադիր չէ, որ դա նույնիսկ պետությունը միայն անի, եւ պետությունը եւ համասարաները որպես առանձին միավոր և նաև մարդիկ բիզնեսի մեջ երբած մարդիկ, որոնք հասկանում են, որ երկնի զարգացումը կամ կայացումը այնպես կապված է իրենց հետ, հա, որ դա նաև պետությունները այդ բիզնեսի շահելն են առաջանում եւ այլն։ Մեզ մոտ դա բացարձակ չկա եւ ուցը նաեւ վաճառներից 1 այն էր որ պատերազմը տեղ ունեցա, որը կարող էր տեղի ունենալ։ նման արդյունքի մեք խոսանք, այլ այտա որ մեր մոտ մտքի ինստիտուտների ֆինանսավորում գոյություն ունի եւ առաջանում են անհատ մարդիկ, որոնք փորձում են դա անել, օրինակ մեկը դու դու քո ինչ որ աշխատանք ունես, աշխատանքից դուրս, համերը միայնակ, ինչ որ գործ ես անում, որը մենք տեսնում ենք շատ հետաքրքիր է, շատ կարևոր է, բայց դրա զարգացման համար պետք է արդեն լինի որոշակի քաղաքականություն նման կենտրոններ ստեղծելու համար։ Ցավոք Հայաստանում մտքի համար փող չի ծախսվում։ Այսինքն անկամ եթե լրատվամիջոցներն էլ կան եւ անկամ պրոֆեսիոնալ կամ ասենք կիսապրոֆեսիոնալն աշխատում հիմնական քաղաքական նպատակներին հետապնդում ուտեղ չկա և, միտք։ Միտքը, ինչպես ասացի իր թինքթանկերը, աշխարհով 1 եւ զարգացած երկրներում շատ կարեւոր տեղ ազбаգեստուն պետությունների համար եւ կառավարությունների համար։ Դետրա ամենա վառ օրինակը ամերիկան է։ և, Ռուսաստանը նաև փորձեց կենտրոններ ստեղծի Վալդայ ակումբը եւ նման տեղեր, որտեղ մասնագետները կհավաքվեն։ Իսրայելը շատ օրինակ տարածված թինքթանկերի մշակույթ ունի, հիմնականում երբ պետությունը ուժեղ է եւ դերակատար գոնե իր տարածաշրջանում թինքթանկերի լինելու պահանջը պետության մոտ առաջանում է որ արդեն ինքը իր թիմով չի հասցնում հետևի լիքը թեմաների տնտեսական, զարգացումների, ասենք геополиտիկ զարգացումների եւ հետեւաբար փորձում է պետությունը outsource անի եւ տարբեր think tank-երի, think tank-երի կար որոնք միայն տնտեսական հնարավորությունների վրա են աշխատում, իրենց outsource անում պետությունը եւ ասում օրինակ՝ հիմա ինչ տվեք միդ քորիես, որտեղ եմ կարող ներդրումներ անեմ կամ որտեղից փող իշքը տալիս է պատվեր։ համա... Այո, օրինակ դրա լավագույն օրինակը Հոլանդիան է, տնտեսական առումով, որ այնտեղ շատ զարգացած են տնտեսական ուղղություն ունեցող թինկ տանկերը, որը ողակի պետության հետ են համագործակցում եւ պետության պատվեր են կատարում եւ ինչպես շատերը գիտեն, հոլանդիան աշխարհում առաջտեղն ազբաղեցնում արտաքին ներդրումների մեջ ասին կոնկրետե 100 եւ ավել երկրներում հոլանդիան ունի մեծ ներդրումներ ու դա ծնվում է իրենց think tank-երի բանով այսինքն եթե օրինակի համար իրենց վարչապետը ինչ որ երկիր պիտի այցելի ու 6 ամիս առաջ այդ ցրագրի մեջ կա պատվերը տալու տրվում է think tank-երին որ այս երկրի մեջ ինչ հնարավորություններ կա ինչպես են կարող ենք, ենք ներդրում անենք օրենքներից սկսած տնտեսական հնարավորություններից սկսած եթե փաթեթը տալիս են առավալուչանը Մենք մենք, որնակ, վարճապետ, դակավորը, ա, հետ, է, եվ մենք տեսնենք օրինակ Հոլանդիայի վարչապետը անգամ թակավորը որտեղ աիցելու՞մա 1000-ից ավել գործարարներ կան հետը։ Ատեղ մտնում են եւ սկսում են տնտեսական կապեր ստեղծեն տվյալ երկրի հետ։ Դա ասենք զուտ տնտեսական Արումով ասենք։ Nayev geopolitik Արումով և ռազմավարական արումով նաև շատ բնական է որ կառավարական մի հատ փոքր թիմ, որը ասենք հիմազվաղում է կառավարուչան խնդիրներով ու նաև ունի ապագա քվեի ստանալու խնդիր ու պետի պեսաժքատի որ նորից ժողովուրդը իրենք քվետան հաջորդ ընտրություններում հետեւաբար ինքը զբաղվում ավելի ընդրական գործերով եւ ոչ թե ուղղային մտա որ աշխատանքին հետեւաբար դու պիտի նման խնդիրները նայ 4 source-անից 10 նման կենտրոններին ֆինանսավորես իրենց որ իրենք տան տեսակետ անգամ geopolitical ռազմավարական ռազմական որ ինչ կարող է اني կառավարությունը, պետություն հասկացողությունը մի ամբողջական աշխատանք է։ Եթե մենք դա հասկանանք, որ պետությունը մի կուսակցության menash նորը չի, եւ պետությունը բոլորին է, մենք այդ ժամանակ կօգտվենք մեր ունեցած մեր երկրում ունեցած մասնագետներից։ Ու ոչ միայն մեր երկրում, մենք արտասահմանում բազմաթիվ հայեր ունենք, որը շատ կարևոր դե, դեր են զբաղեցնում, թե համասարաններում, թե թինկտանկերում ու շատ պատրաստակամ են անգամ կոպիտ, ասենք, անվճար իրենց խորհրդատվությունը տան Հայաստանի պետությանը, բայց մենք նաև չենք գեներացնում այդ մարտկանց, 1 հարկիտակ, որ կարողանան, օրինակ, մեր ղարավարությանը ուмал կլինի այսօր այս կառավարությունը փոխվելա ուրիշ կառավարություն, տաննիդք։ Ցավոք ես կարծում եմ, որովհետեւ մենք տարածաշրջանում նաև չունենք լուր ազնդեցություն եւ դերակատարում, տրանիցիել ծնվումա այս իրավիճակը, որ մենք չունենենք պետուչան կողմից ֆինանսավորող եւ պատվեր իշնող ինչ որ թինքթայքեր եւ ոչ միայն պետուչ Այո, իհարկե, ասենք, տեսեք օրինակ, եթե մարի էթը մասնավոր սեկտորը պիտի գա եւ ներդրում կատարի թինկթանկի մեջ, նորից երկրի դերակատարումն ատեղ խնդիր, այսինքն դու ունես բազմաթիվ կապեր արտասահման միջազգային տարածաշրջանային ու հիմա օրինակ բիզնեսմենը գալիս է ուզում ա մի ինչ որ գործանի, դրա համար պիտի պատվերի չեցնի բաց վերդա։ Բայց եթե որ մենք չունենք, ասենք նայev այդ դերում չենք։ Հետևաբար մեր գործարարները նաև կարևորությունը չեն ազգում թինկտանկի, որովհետև իրանք շատ հեշտ արագ կարող են իրանք կապերի միջոցով արդեն այդ հարցը լուծեն, իրենց բիզնեսային հարցը լուծեն։ Օրինակ նորից VAR օրինակը Աքսիոսն է։ Axios-ի կայքը ստեղծվեց 2 տարի առաջ Newsweek-ի մի քանի լրագրողի միջոցով։ Ու հետաគիքը ինչ էր որ օրինակ ինձэлեր հետաքրրում որ այդ երիտասարդ ու շատ լավ կրթված վերլուծաբանները Newsweek-ից դուս են գալիս ու փորձում են իրենց կայքը դնել, իրենց կենտրոն դնել, որ Axios-ը անուն ունի ու շատ հետաքրքիր կոնտենտ ունի։ Ես սկսեցիս հետևել, որ իրենք ինչպես են աշխատում, որտեվ

վերելու ցաբաններ, որը նաև իրենք ազդեցիկ վերելու ցաբաններ են, իրենց խոսքը լսվում է, շատ բնական է որ այդեղ գործអារը նաև դիմելու է, ասի օրինակ եմ առ ես այս օգուchamp Չինաստանի այդ, չգիտեմ, ինչ որ բան եմ ուզում ստեղծեմ, դուք ինձ մի հատ վերելու ճուն տվեք քաղաքական, ģեոպոլիտիկ, տնտեսական, մշակութային, ես ինչպեսեմ կարող եմ այդ գործըս ընդեղ ճիշտ տանեմ եւ մեծ եկամուտ ունենամ։ Շատ բնական է որ դրա համար վճառվում է կոոթ կենտրոնը մենք դեպքում որնակի համ նորա կառու- նորաստեղծ կենտրոններ ու առաջի 6 ամսածամիջ 7 միլիոն դոլար եկամուտ ունեցավ։ Բացի այդ կենտրոններից ուրեմն կա նաև պետության եւ այդ կենտրոնների համասարանների մասնագետների ազատ տեղաշարժ։ Եթե պետությունը ինչ-որ մի քաղաքականություն է վարում կամ ծրագիր ընտրել, համապատասխան մասնագետին կամ մասնագետներին հրավիրում է որոնք գալիս են հետո պաշտոնավարումից հետո գնում են նույնպես համասարաններ, համիտինք են գետ կամ լուրջ քաղաքական գործիչ է, որը մեծ հաջողություններ է հասել, մեծ փորձ ունի եւ աղագին փակ նաև ինֆորմացիայի դիպատում այդ դիտելիքները տանում է կամ համասարան կամ թինկտենք եւ այնտեղ նաև դասավանդում են նոր ադրեր են ստանում եւ նաև ուսակցումներա ուսակցումները շատ դեպքերում ինենք նույնպես դիտա հետազոտական կենտրոններ իրանք կադրային բազան են աճեցնում իրենք կատարում են հետազոտություններ կոնֆերանսներ եւ եւ որ հայտ են ներկայացնում ընտրությունների միջոցով գալիշխանության իրենք արդեն ադրաստիկ քաղաքականության ֆակետներ են ունենում տարբեր ուղղություններում հասկանալիա Հայաստանի հետ համատությունը անելը դժվար չի մենք իմանանք ասինքն ցավոք գրեթե չունենք կուսակցություն որը բարի բունի մաստով կուսակցություն այլ բոլոր ինստիտուտ այսինքն ճևով որ ընդեղ ունենա ուսումնասիրող թիմ, ընդեղ ունենա գործադիր թիմ, չէ, ասինքն մենք էտսագրե կոնֆերանսներ, կազմակերպի։ Տեսեք շատ բարձր բան ասեմ, շատ հետաքրքիր է հենց փակագծի աշխատանքներից։ Նախ կան, որ ասինք լիներ փակագիծը Twitter-ում ես անընդհատ խոսում էի, որ մեզ պետքա Հայաստան-Սաուդյան Արաբիա հարաբերություններ։ Արժականկեց մի հոգի որպես վերլուծաբան անցավ միar ժամանակ խոսեց էինք որ ինչա պատճառը էլ է մենք Հայաստան եւ Սաուդիան ճունեն հարաբերություններ ու Իմ տեսակետով շատ պետք էր որ ունենանք, որովհետեւ ծայրահեղ իսլամական այդ գրոհայիններին չեզոքացնելու համար մենք պետք ունենայինք հարաբերություններ Սաուդիայան հետ եւ նաեւ այնտեղ իրենց հոգեվորականության հետ, որ իրենց հոգեվորականությունը նաեւ օրինակ կոչաներ, որ օրինակ այն որ, որ, որ Հայաստանը այն քաֆիրները կամ ասենք այն հերետիկոսները չեն, որ պիտի գնակ եւ իրենց սփանեք Անցավ միar ժամանակ ու ես տեսնում եմ Սաուդյան Արաբիայի թակավորական ինստիտուտ գույքուննի Սաուդալ Ֆեյսալան ութինք թանկը մի վերլուծական PDF-ա դնում իր սայթի վրա Հայաստան Սաուդյան Արաբիա հարաբերություններ պատմություն եւ կարեւորություն Ու ես այնտենց շշմած մնացի, որ ասենք նման բան մի անգամից եղյունացավ, ես PDF-ը վերցեցի, թույլտվություն խնդրեցի, թարգմանեցի, բաղադրիչի մրակա թարգմանությունը։ Է, ու հիմա եթե մենք մեր պետությունը իրոք այն պետությունը լիներ, որ պիտի զբաղվեր նման առիթները բաց չթողնելով, որ սալով եւ գնալով, պիտի շատ արագ թիմ ձևավորվեր ու ասենք մենք էլ արձագանք տայինք այդ թինք թանկին դե բնական անտեղ մասնավոր սեկտոր չերին ինքը թակավորական ինստիտուտ էր ու տեսնենք գրեթե 1 տարի հետո նոր արմեն Սարգսյանը որպես նախագահ խոսում ասուդյան արաբիայի հետ հարաբերություններ ունենալու կարևորությունը ցոցեցին ինչ որ գնալ գալ եւ ինչ բայց եթե մենք պետությունը պատվեր իջեցնի մենք ունենանք ուսումնասիրություն որ օրինակի համար

4-5 մասնագետի արդեն վարձադրելու էր եւ իրենք զբաղվեին այդ հարցով մեծացնելին փաթեթ դարձնեն եւ պետուչանը տային։ Նույն հարցը օրինակ Պակիստանի հետ, ես հիմա այս վերջերս որ արդեն հեղաշրջում տեղի ունացավ, քանի անգամ գրում եմ Պակագծի վրա, որ մենք շատ վաղուց պիտի Պակիստանի հետ ձգտեինք հարաբերություններ ստեղծելու, այո, ի՞ն թշնամու բարեկամնա ինքը։ Բայց դրա մեջ ոչ մի սարսափելի բան չկա։ Մենք ինչքան ցխենք իրենց այդ այդտեղ կարողանանք չեզոքացնենք շատ վտանգներ, որ դի մեր երկիրա գαλλի։ Բայց եթե տանը նստենք եւ միայն ասենք աթում ենք մենք այդ երկիրը, որովհետեւ մեր աշնամու եղբայրնա, ինչի լինի։ Այսինքն մի հատ օրինակ կարող եմ այդտեղ բերեմ։ Ամերիկան 10-ը տարի առաջ որոշեց Իրաքում շիա-սուննի իրենց ասելով 30 ամյա պատերազմ սկսեց որ պիտի շիաներ եւ սոնիներ իրար կոտորեին մինչեւ երկու կոմո մահվեր։ Իրանը այդ ծրագիրը 3 ամսում չեղարկեց ու շատ հետաքրիչ ճեւով սոնի հոգեվորականներին ու ասենք Եգիպտոսի Ալահհար կենտրոնի, ասենք Շեյխի ամենահեղինակավոր կենտրոննա, ամենահեղինակավոր կենտրոն, կենտրոննա սոնի աշխարում եւ ասենք շիաական կենտրոններից թե Իրանից եւ թե Իրաքից իրենք գնացին Չեչնիա Գրոզնիումի հատ ինչ-որ ցեմինար դերեցին իսլամ շիա սոննի հարաբերությունները։ Շումեմ էթ։ Ու այտեղ երբ սոննի հոգեւորականները սկսած Ալ-Ազհարի կենտրոնից բացարձայն հայտարարեցին, որ շիաները հերետիկոսներ չեն, որ մենք պիտի սփանենք իրենց միանգամից այդ ամեն ինչը, ասենք Ամերիկայի այդ ծրագրած բոլոր նախագծերը, որ պիտի ես Մորթեին նի իղեր, իրար չեղարկվեց, որտեղ օրինակ մեծ մասը ռոհայների, չեչնիայցին գալիս ու իրենք տարեցին այնձ նույն բունի մեջ դրեցին այդ ժողովը, մենք պատերազմի ժամանակ ունենք այդ օրինակ, եթե հիշեք նույն Եգիպտոսից մի հատ ինչ-որ շեյխ է Facebook-ի վրա վիդեո տարածեց, որ օրինակ այմար Հայաստանը հերետիկոս երկիր չի, որ մենք պիտի գնանք ու լիքը գրողայիններ լսում են, որտեվ իսլամ աշխարը իրենք ընդթորինակում են մի հոգևորականի, հետևում են մի հոգևորականի։ Ու եթե այդ հոգևորականը արդեն, ասենք, ջիհադը արգիլումա Հայաստանի դեմ, լիքը այդ մարդիկ, որ պատրաստ են իրենց յանքը զոհեն իսլամի համար, արդեն հրաժարվում են դա դիվանագիտությունն է նաև դա գալիս է թինք թանկերից մենք չենք կարող ակնկալել որ կառավարությունը իր փոքր թիմով կարող է այս բոլոր հարցերը մոնիտորանի, հետևի եւ միջձեռ բարձրացնել։ Այո։ Կառավարությունինք է պետք ինչ-որ դիտողական կենտրոն ունենա, որովս նույնիսկ կարողանա padrões իչացնել։ Բայց մենք տեսնում ենք կառավարությունում նման նույնիսկ կառավարությունում նման կենտրոններ գոյություն չունեն։ Ցավոք երբ նման երկրներում մարտիկ հասնում են պաշտոնի իրենց մոտ առաջանում է ես կասեի բարթույթը որ իրենք ամենագետն են եթե փողից են հայտնվել այսինքն եթե դու դառնում ես ֆինանսների նախարար, եկոնոմիկայի նախարար կամ անգամ պաշտպանության նախարար կարծում եմ որ իրենք են ամենագետն են որ իրենց ներերեն ոչ նախարարը մենեջեր է նախարարը պիտի կարողանա ճիշտ համակարքի աշխատանք։ Հիմա այդ համակարքելու համար դու թիմ ես ուզում, ոչ թե այն, որ ասես ես որովհետև նախարար եմ դարձել, ես, ես ամեն ինչ գիտեմ։ Այդրա պատճառով մեր նման երկները հենց եւ մենք այս վիճակին ենք որ գալիս է բոլոր տարածաշրջանային նախագծեր են, մեր քթերի տակով է անցնում, մեր գլխի տակով է անցնում, բայց մենք այդտեղ դերակատար չենք, մենք չենք օգտվում, որովհետեւ սա թաշնամիա, սա վատն է, սա մուսուլմանա, ի՞նչ գիտեմ, այս նյուսը ինչա, ու նման բաներով մենք եթե տարածաշրջանային համագործակցությունից դուրս ենք մնում, շատ բնական է որ ֆինանս չի մտնելու։ Եթե ֆինանսը չմտա Արդեն մենք դառնալու ենք են, այն zorbayakan խոսքեր ասելու Սավվատնասա Ջուդա, Սա Թուրքա, ի գիտեմ, ու սկսելու են նման բաներ տարածվել հասարակության մեջ, ու դա ավելի է պետությունների մخرճում այն անգուրցության մեջ, որ մենք պաշտպան ենք միայն զենք առնենք, մեր երկիրը ոչնչացնés չմտնի եւ աջակցում ենք բոլորից, բայց փոխարենը մենք կարող ենք նայեւ այս օրվա աշխարը աջտպանվելու լավագույն միջոցը հարաբերություններ ստեղծելն է։ Դուք ինչքան շատ հարաբերություններ ունենակ քո հարևաններիդ եւ միջազգային ոլորտում ու շատ լինի այդ գումարի չափը, շատ բնական է որ այդ դիմացինը քո ծիկես աջպանի, որով չի ուզում այդ իր բիզնեսը որ քո հետ ունի, վտանգվի։ Բայց երբ որ քո հետ չունեմ ոչ մի հարաբերություն, ի քո ելնելջ ելնելը ուրիշների համար ոչ մի էական նշանակություն չունի։ Դրա համար էլ մենք միշտ էստում ենք, որ անկամ մեր հասարակությունը բողոքումա, որ ոչ ոք մեզի օգնության չեկավ, չգիտեմ, ոչ ոք ինչի համար կան, որովհետև մենք չկանք, մենք, մենք մեր օրակարգը ոչ միտեղ չենք տանում հայկական օրակարգ։ Իսկ մեկ օրակարգ չունենք։ Օրակարգ չունենք, պետք է ունենանք, այո, ճիշտ է։ Օրինակ, տեսեք, այս ռուս-ուկրաինական պատերազմի ընթացքում, օրինակ, ես որ հետևում եմ ավելի միջին մի արևելքի հարցեր, օրինակ, իսرائیլի արտգործնախարարը վարկян անգամ չի նստել ակապինետում։ Եդ եդ եվ եվ ա, ալ, բիայից, սկսաց, որ հետևում է հիմա որտեղ հա անընդհատ օրակարք է տանում Եթովպիայից սկսած որտեղ որտեղ ջրային խմտիր կա Եգիպտոսի հետ միանգամից ինք իր օրակարքն է տանում իր երկրի օրակարքը տանում adaptation Եթովպիայի Հետո Եգիպտոսի հետ գնումնա Նեգևի անապատում կոնֆերանս են դնում, այդ խաղաղության կոնֆերանս ինչ որ դերեցին, որ Մորակոն բան ամենն էլ կային։ Եգիպտոսը դեռ գալիս է Իսրայելի հետ հանդիպման, որովհետև ինքը Եթոբիա արդեն տարեր դերել է իր օրակարգը, որ եթե վաղը միս օրը իր պետք ունենա, Եթոբիայի միջոցով շնշում կմանեսնի դեր գի վրա։ Այսինքն դա օրակարգ է, որ ինքը տանում է բոլոր տեղեր։ Եր միջնորդ լինելով նաև դու կարողանում ես թելադրես։ Այո, եւ ասենք ցանկացած դու եթե ասպարեզում լինես, այդ պատերազմ, ասենք, ինչ որ խնդիր, երբ որ ավարտվում է, նաև դու ես շահում, որովհետեւ դու միջնորդը եղել ես, դու ես մեջն եղել, դու ես փորձել միջնորդես կամ այդ պա տերազմը կամ այդ խնդիրը վերջ տրվես, շատ բնականն է որ դու ես քո խոսքը թելադրելու ու դու ես քո տեսակետն ես հայտնելու եւ քո օրակարքն ես դնելու, որ ասես սա ի՞նչ օրակարքն է, որ պիտի լինի։ Բայց երբ որ մենք չկանք ոչ միտեղ, ըը տրահամար մենք չենք ունենա բարեկամներ, մենք չենք ունենա դաշնակիցներ եւ մեր մասին եթե լսեն Արմենիա, Ալբանիա կը կարծեն արդեն։ Են կայ նաեւ ասեն եթե դու չես խաղում, դու ընդհանրապես գույություն չունես, դու խաղի մեջ չկաս։ Հարութ, այսօրվա խոսակցունը երեւի եզրակացրենք նրանով, որ մեր այս վիճակը, որ կա եւ ապարդությունն է, եւ տնտեսական վիճակը, եւ այս հասարակական վիճակը, որը բոլորի, բոլորին-բոլորին տշնամի էն, դա առաջին մտքի ապարդությունն է սակայն այդ միտքը հենց այնպես չի ձևավորվում, դա աշխատանք է, դա կենտրոններ են, դա մասնագետներ են եւ այսօր այդ խնդիրը գուցե ամենակարևորներից մեկն է, որ հիմա գույցուն ունի Հայաստանում շնորհակալություն, որ մասնակցեցի զրույցին։ Ամեն դեպքում կարեւոր է թե մեր աշխատանքը, ձեր աշխատանքը նման իրավիճակում նման հարթակների արկայությունը ասենք այն նվազագույն ճ압ով շատ կարևոր է որ ի վերջո մենք միտք տանկ հասարակությանը միտք տանկ գոնե մեր ճ압ով մեր կարողացածի ճ압ով կարողանանք ազդեցիկ լինենք անգամ 0.1%-ով ազդեցիկ լինենք հասարակության մեջ եւ միտք ձևավորենք ծրանից հետո արդեն պետությունները կամ կառավարությունները ինչ կանեն, պատվեր կտան, գաջակցեն կամ նույն 30 տարվա ընթացքում կշարունակվի, դա արդեն պիտի ցավը բrնք դրա ամարյտը, աջակցեցին, եթե հովանավորեցին, եթե ուզեցին այդ աշխատանքները զարգանա բիտի, ասենք որ երկրորդը բանակողվի ու արդեն մենք գնում ենք դեպի պրոֆեսիոնալ պետություն լինել եւ կառավարումներ ու նրա որը պրոֆեսիոնալ են մտածում։ Դրա համար նաեւ մենք մտածում ենք փակագծի շրջանակներում, նաեւ համագործակցելով Genesis ուղղային կենտրոնի հետ նաեւ մտածում ենք բաց քննարկումներ մտերմիկ հարթակ վերլուծական ակումբ կոչված, որտեղ կենթանի հանդիպում կլինի հենց մեր քաղաքացիների հետ ովքեր ցանկանում են նման թեմաներով գան եւ կիսվեն, լսեն, զրուցեն, դա նաեւ նպատակ ունենք դա մի քիչ կրթելու, նաեւ ավելի հեշտ խոսալով կենտ այսինքն կենթանի հանդիպումներով գոնե կարողանանք մեր ճափով ազդենք հասարակության մտքի վրա։ շնորհակալություն։